Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում։ Ես Սաթեն Միքայելյանն եմ, սա Modus Vivendi հաղորդաշարն է եւ on-line տեսակապով զրուցելու եմ հաղորդման հեղինակի Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Ըստ էության մեր ռադիո լսողներին ու ռադիոդիտողներին էլ ասենք, սա կլինի վերջին on-line տեսակապով զրույցը, այսուհետ ձեզ կսպասենք տաղավարում։ Թեման ասեմ, հարգելի ռադիո լսողներ ու ռադիոդիտողներ, այսօրվա Modus Vivendi հաղորդաշարի թողարկման խոսելու ենք պարոն Պապյանի հետ ցեղասպանության եւ հոլոկոստի տարբերությունների մասին։ Այս թեմայի մասին հիմնականում երբ խոսում ենք, պարոն Պապյան, այդ անարդարության զգացումն է լինում, որ Իսրայել պետությանն ու հրեաներին հաջողվել է մինչև այսօր էլ ստանալ ամենատարբեր փոխհատուցումները, իսկ մենք ոնց որ թե ամեն տարի անհամբեր սպասում ենք Միացյալ Նահանգների նախագահի արտաբերած բառին, կասի արդյոք ցեղասպանություն ապրիլի 24-ին, թե չի ասի։ Ինչպես դա ստացվեց, պարոն Պապյան, մենք գիտենք մեր ցեղասպանության մասին, հիմնականում, բայց կարծես թե պատկերացումները հոլոկոստի մասին ամբողջական լինելու խնդիր ունեն։ Ընդհանրապես, երբ որ մեր գիտնականները, ցեղասպանագետները, քաղաքագետները խոսում են հոլոկոստի եւ հայոց ցեղասպանության մասին, հիմնական շեշտադրումը անում են եւ հասկանալի պատճառով են դա անում նմանությունների վրա, որովհետեւ կարծեք թե նմանացնելով հայոց ցեղասպանությունը հոլոկոստին, այդպես աշխարհին ավելի ընդունելի են դարձնում, որովհետեւ ցեղասպանությունը, հայոց ցեղասպանությունը ցավոք սրտի որոշ երկրների կողմից վիճարկումն է, ուզում եմ շեշտել զուտ քաղաքական նպատակներով եւ ոչ թե իրողության, իսկ հոլոկոստը չի վիճարկում հենց էլի քաղաքական պատճառներով, որովհետեւ գնում են գիտական մանրամասների մեջ, այդտեղ էլ ահագին բաց էջեր կա։ Հիմա մենք խոսենք ընդհանուր առումներով, որը շատ կարևոր է տարբերությունների մասին, որովհետեւ տարբերությունները նաեւ շեշտում են եւ առանձնահատկությունները, եւ կարելի է ասել այդ կորուստի անչափելի լինելը հայոց ցեղասպանության անգամ հոլոկոստի համեմատ, որն է հիմնական ամենամեծ տարբերությունը։ Դե ասենք մարդկային զոհերի թիվը մի կողմ ենք դնում, որտեղ ըստ իրավական ձևակերպման որևէ կապ չունի, ասենք հիմա մենք համարում ենք, հաշվում ենք տարբեր գիտական թվեր կա, ասենք 1.3 միլիոնից մինչև 2.5 միլիոն, իմ երիտասարդության տարիներին ավելի 2 միլիոն թիվներ հնչեցվում, հիմա չգիտես ինչու 1.5 միլիոնն է հնչեցվում, բայց այնուհանդերձ, այսինքն դա չի ազդում ձևակերպման վրա։ Իսկ որն է հիմնական տարբերությունը, այսինքն բացի այդ թվայինից։ Դա կարծում եմ այն է, որ հայոց ցեղասպանությունը տեղի է ունեցել հայ ժողովրդի հայրենիքի մեջ, իր հազարամյա հայրենիքում, եւ այդ ցեղասպանության հետևանքով հայ ժողովուրդը հայրենազրկվել է։ Հոլոկոստը տեղի է ունեցել եվրոպական մայրցամաքում, ասենք սկզբից սկսել է Արևելյան Եվրոպայում, մի փոքր ընդգրկվել է իր մեջ արել է եվրոպական երկրներ, բայց այնուհանդերձ դա չի եղել հրեաների հայրենիքը մեկ, երկրորդը հրեաները արդեն իսկ այդ ժամանակ աշխարհով մեծ սփռված են եւ Եվրոպայում չէր, որ ապրում էր հրեության ամենամեծ մասը, չէ, այդպես էր իհարկե, բայց գալիթվով հրեաները արդեն իսկ ապրում էին Միացյալ Նահանգներում, Հարավային Ամերիկայում, Պաղեստինում եւ այլն։ Ահա, այս հիմնական տարբերությունը այս հայրենիքի կորուստի հարցն է։ Այսինքն ցեղասպանության հետևանքով մենք կորցրեցինք հայրենիք, հրեաները գտան հայրենիք։ Ինչու եմ ասում գտան հայրենիք, որովհետև երբ որ պատերազմի վերջում քննարկվում էր ընդհանրապես Պաղեստինի մանդատի հարցը շարունակելու եւ թե ինչպես պետք է լինի ճակատագիրը, հիշենք, որ Պաղեստինի նկատմամբ Մեծ Բրիտանիան ստացել էր մանդատ Սան Ռեմոյի 1920 թվականի ապրիլյան որոշումներով, այն նույն որոշումներով, որով նախատեսված էր հայոց պետականության ստեղծումը եւ մանդատի հարցը Միացյալ Նահանգներին հանձնել է Հայաստանի մանդատի հարցը։ Եվ շատ հետաքրքիր է, որ ես բառացիորեն օրերս կարդացի 3-4 օր առաջ Իսրայելում թե ինչպիսի մեծ, կարելի ասել շուքով եւ պետական մակարդակով խոսվել է, եթե չասենք նշվել է Սան Ռեմոյի որոշումների 100-ամյակը, որպես հիմք Իսրայել պետության ստեղծման համար, որտեղ այդ ժամանակ է հստակեցվել դեռևս 20 թվականին, որ հրեաները պիտի ստանան օջախ, ազգային օջախ Պաղեստինում, եւ դա իհարկե իրականություն դարձավ 47-48 թվականին, նույնը հայերի հետ ա եղել։ Եվ հրեաները հիմա իրավացիորեն նշում են Իսրայելում, մենք չնշեցինք։ Ահա, այսինքն հրեաները, երբ որ հոլոկոստի ենթարկվեցին Եվրոպայում, հարց առաջացավ,
որ պիտի նրանց անվտանգության համար եւ գոյատևման համար հատկացնել հայրենիք, որպեսզի նրանք այլևս չենթարկվեն այդ ցեղասպանության։ Պիտի ասեմ, որ ինչքան էլ տարօրինակ լինի, սկզբնական փուլերում տարբեր տարածքներ են քննարկվել եւ դա դեռևս սիոնիստական առաջին կոնգրեսի ժամանակվանից է եղել 1897 թվականից հետո Բազելի կոնֆերանսից, երբ որ Ուգանդայի հարցներ քննարկվում, Մադագասկարի հարցը, այսինքն խնդիրեր հрьяաներին տանել մի երկիր, մի տարածքներ, որ ապրեն եւ իրենք չկոտորվեն։ Ասեմ հենց այդ պատճառներով էլ որ ՍՍՀ-ում էլ Բերաբիջանի հրեական ինքնավար մարզը ստեղծվեց, գիտեք, հարավային Սիբիրում, հեռավոր արևելքում, այսօրվա Չինաստանի սահմանում, որտեղ սովետներն մի տեսակ հակակշիռ էր ստեղծում ճակերտավոր, այսպես իմպերիալիստական այդ ծրագրերին։ Եվ ահա հոլոկոստից հետո հрьяաները ստացան հայրենիք, 47 թվականի նոյեմբերի 29-ին ՄԱԿ-ը որոշեց հատուկ բանաձևով Պաղեստինը բաժանել երկու մասի, 56% տարածքի հрьяաներին եւ 44% արաբներին եւ ստեղծել հրեական պետություն եւ Պաղեստին պետություն։ 48 թվականի մայիսի 14-ին հրեական պետությունը հայտարարեց իր գոյությունը, նույն օրը նա հարձակման ենթարկվեց հարևան արաբական երկրների կողմից, նույն օրը այն ճանաչվեց Միացյալ Նահանգների կողմից եւ սկսեց արաբա-իսրայելական առաջին պատերազմը այդպես շարունակ։ Դե շարունակության մեջ մենք չխորանանք, դա մեր թեմայից դուրս է, այսինքն առաջինն այն էր, որ այդ մեծագույն կորուստներից հետո, հոլոկոստից հետո այնուհանդերձ նրանք ստացան հայրենիք, որը ամենակարևոր իմ կարծիքով բանն է, եւ եթե դա տեղի, այսպես ասենք, եթե տեղի չունենար հոլոկոստը, ինչքան էլ այսօր դա կարող է մի քիչ ցինիկ հնչի, ես լուրջ կասկածներ կունենամ, որ եվրոպական հրեությունը առանձնապես ցանկություն ուներ Իսրայել գնալու։ Մենք հսկայական թվով փաստեր կա, ոչ մի հրեա չէր ուզում իր բարեկեցիկ կյանքը Գերմանիա, Ֆրանսիա, Լեհաստան, այլ երկրները թողեր եւ գնար Պաղեստին, որը անապատների հետամնաց մի տարածք էր այդ ժամանակ։ Այդ հիմա է Իսրայելը աշխարհի 8-րդ երջանիկ երկիրն է իր ցուցանիշներով տնտեսապես զարգացած։ Այն ժամանակ դա անապատ էր։ Դրա համար, երբ որ նայում ենք բավականին փաստաթղթեր, մենք տեսնում ենք, որ այս իրավիճակից օգտվեց տարբեր հրեական կազմակերպություններ եւ ներգաղթ կազմակերպեցին դեպի Պաղեստին։ Ահա հենց այս երկրորդ տարբերությունը, առաջին ասացի հողի եւ հայրենիքին էր, երկրորդ տարբերությունը դա այն է, որ հոլոկոստը մինչև սկզբնավորվելը բավականին ժամանակ ուներ, հрьяաները կարծեք թե տարբեր օրենքներով դրա մասին զգուշացվում էին եւ ժամանակ ունեին արտագաղթելու եւ մեծաթիվ հрьяաներ իսկապես արտագաղթել են Գերմանիայից, Արևելյան Եվրոպայից մինչև բուն հոլոկոստի սկսելը։ Շատերին թվում է, որ հոլոկոստը սկսել է հենց 1933-ին, երբ որ Հիտլերը եկավ իշխանության գլուխ, այդպես չէ։ Հիտլերը երբ որ հունվարին եկավ իշխանության գլուխ, ապրիլի 1-ին նա օրենք ընդունեց, որով կոչ արեց բոյկոտի ենթարկել հրեական բիզնեսները։ Այսինքն հрьяաների համար տնտեսական ծանր կացություն ստեղծվեց, որի հետևանքով իրենք արդեն սկսեցին արտագաղթել։ Ապա 35-ին ընդունվեցին Նյուրնբերգյան զույգ օրենքները, մեկը արգելում էր որևէ գերմանացու սեռական հարաբերություն ունենալ հրեայի հետ, ել չեմ ասում ամուսնանալ եւ այլն, իսկ մյուսը, որ միայն արյամբ գերմանացիները գերմանական քաղաքացիություն կունենան, որի նշանակում է շատ հրեաներ զրկվեցին գերմանական քաղաքացիությունից։ Դե պիտի ասեմ, որ Եվրոպայում հրեական համայնքը Գերմանիայում երբեք էլ շատ մեծ չի եղել։ Շատ փոքր ընդհանրապես համայնք է եղել։ Ահա եւ այս Նյուրնբերգյան օրենքները եւս հրեաներին ստիպեցին արտագաղթելու։ Այսինքն այն ժամանակ, երբ որ նացիստներն ասում էին հրեական հարցի վերջնական լուծում, իրենց պատկերացման մեջ դա Գերմանիան հրեաներից ազատելու հարցն էր։ Եվ
ես այսօր հիմա մոտս չի, բայց մեր կենտրոնում ես այդ ժողովածուն ունեմ, հենց այդպես էլ կոչվում է 51 փաստաթուղթ հрьяաների Ռայխի եւ սիոնիզմի համագործակցության մասին, անգլերենով, որի մեջ բերված են փաստաթղթեր գերմանական Ռայխի եւ տարբեր հրեական կազմակերպությունի, հատկապես համաշխարհային սիոնիստական կազմակերպության միջև կնքված համաձայնագրերի, որով գերմանացիները ֆինանսավորում էին, փող էին տալիս, որպեսզի այս կազմակերպությունները հрьяաներին տեղափոխեին Պաղեստին։ Օրինակ այն շատ հայտնի կռուպ ընկերությունը, որը հայտնի է հրանոթներ ստեղծելով, ռազմական տեխնիկա, հայտնի է նաև այսօր կենցաղային խոհանոցային տարբեր պիտույքներ ստեղծելով, այ կա նաև այդ կռուպի ֆինանսավորման ասենք փաստաթղթերը։ Ենթադրենք կռուպ ընկերություն տալիս է 500 տրակտոր Պաղեստինի համար, որպեսզի տեղում վերաբնակիչները ստեղծեն այդ կիբուցները։ Այսինքն իրենց նոր բնակավարները, որոնք բնույթով շատ նման էին սովետական կոլխոզներին, դա ինչ-որ համայնական կառույցներ էր։ Այսինքն ասածս այն է, որ մինչև 1942 թվականը այսպես կոչված Վենսի կոնֆերանսը, որտեղ միայն 42 թվականի հունվարին է որոշում կայացվել հрьяաների ոչնչացման մասին, մինչ այդ խոսքը գնում էր տեղափոխման մասին, եւ ոչնչացում ինչու 42 թվականին, որովհետեւ այդ ժամանակ բնական է պատերազմ էր գնալով ավելի նացիզմը թափ հավաքեց, բայց նաև խնդիրն այն էր, որ եկան այն եզրակացության, որ տեղափոխման ծրագիրը չի աշխատում։ Ինչու չի աշխատում։ Այստեղ պիտի ասել, որ նաև շատ երկրների մեղքը կա, ինչ որտեղ նա, որովհետև երբ որ 33-ից ֆաշիզմի գալով Եվրոպայից մեծ արտահոս սկսեց, արտագաղթ, եւ խոսքը միայն հрьяաների մասին չէր։ Նույն կոմունիստները, որոնք 30-ականների սկզբին Գերմանիայում գրեթե նույնքան ձայն էին հավաքում մի քանի տոկոս պակաս, քան նացիստները, նրանք էլ էին Գերմանիան լքում։ Նաև շատ երկրներ, որոնք արդեն վտանգ էին զգում պատերազմին եւ մարդիկ լքում էին։ Այսինքն 100,000-ավոր եւ միլիոնավոր մարդիկ սկսեցին արտագաղթել դեպի հատկապես ամերիկաներ, հատկապես Միացյալ Նահանգներ եւ շատ խստացվեց այդ ներգաղթի կանոնները։ Այդ թվերին հիշենք, որ նաև ՍՍՀ ահագին բաներ եկան, եւ կոմունիստներ եւ հрьяաներ եկան, հաճախ այդ երկուսն էլ ըստեյցան մի մարմնի մեջ էր, այսինքն հрья կոմունիստներ, որտեղ հрьяաները ընդհանրապես կոմունիստական շարժումների մեջ միշտ ազդեցիկ դեր են ունեցել։ Ճիշտ է, այդ սովետ եկածների մի զգալի մասին 39 թվականի բանի Ռիբենտրոպ-Մոլոտով պակտից հետո Ստալինը հանձնեց եւ գերմանացի հակաֆաշիստներին, կոմունիստներին, հрьяաներին հանձնեց Հիտլերին եւ դրանց գլուխը կերան, բայց մի զգալի մասը սովետեր եկա այնուհանդերձ։ Այսինքն ասածս այն է, որ քանի որ արտագաղթը այլևս հնարավոր չէր Գերմանիայից հատկապես արևելյան Եվրոպայի երկրներից, իսկ հիշենք, որ ամենամեծ հրեությունը այդ ժամանակ ապրում էր Լեհաստանում։ Եվ Լեհաստանը 39 թվականին գրավվել էր ՍՍՀ եւ Գերմանիայի կողմից, կիսվել էր իմ նշած այդ պակտով, եւ այդտեղ սկսել էին սկզբից համակենտրոնացման ճամբարների ստեղծումը։ Այդ հայտնի Վարշավայի գետո կոչեցյալը որ կա, ի վերջո դա ինչ էր։ Դա մի տարածք էր Վարշավայի, որը փակել էին եւ հрьяաներին այդտեղ էին, այսպես ասած, դուք այդտեղ պետք է ապրեիք։ Այո, ծանր պայմաններ էր, այո, խտրականություններ, բան, բայց օրինակ այդ գետոների նպատակը ոչնչացնելը չէր։ Այնտեղ գործում էին հրեական թատրոններ, հրեական ոստիկանություններ գործում, այդ ամբողջը փաստարկված է, այդ ամբողջը կա։ Դա, այսինքն գետոն չպիտի համակենտրոնացման ճամբարի հետ նույնացնել, իսկ համակենտրոնացման ճամբարն էլ չպիտի նույնացնել մահվան ճամբարի հետ։ Սրանք երկու տարբեր բաներ են, որովհետև նույն համակենտրոնացման ճամբարներում էլի առաջնային խնդիրը մարդկանց ոչնչացնելը չէր։ Իսկ մարդկանց այդտեղ միայն հрьяաները չէին, այդտեղ գնչուներն էին որպես էթնիկ խումբ, կոմունիստներն ու հակաֆաշիստներն էին որպես նացիստների համար անընդունելի խումբ, այդտեղ զանազան փոքրամասնությունների ներկայացուցիչներ էին, կրոնական, սեռական,
Գիտեմ տարբեր այդ բաներն են եղել։ Իսկ այն հասարակության խավերը, որոնք նացիստների համար ընդունելի չեն, համակենտրոնացման էին տանում։ Որի հետևանքով էլ իհարկե այդ պայմանների մեջ մահացության թիվը երբեմն բավականին շատ էր լինում, հատկապես այդ թիվը շատ մեծացավ 44-45 թվականներին, երբ որ պատերազմի հետևանքով ահագին դժվարացավ մատակարարումները նման համակենտրոնացման ճամբարների եւ բնականաբար չէին ներքում նաեւ ռեսուրսները։ Այսինքն հիմա երկրորդ տարբերությունը, ասեցինք առաջինը դա այն էր, որ հայրենիքի կորուստներ մեր իրենց չկար եւ հակառակներ, երկրորդը այն էր, որ հայկական ցեղասպանությունը շատ արագ սկսեց պատերազմից հետո։ Հիշենք, որ 14 թվականի հոկտեմբերի 29-ին թուրքերը գնդակոծեցին Ռուսաստանի Սևծովյան ափերը, նավահանգիստները նոյեմբերի 1-ին Ռուսաստանը պատերազմ հայտարարեց եւ արդեն 15 թվականի հունվար-փետրվարից արդեն սկսեցին հայկական առաջին ջարդերը։ Հետևաբար 33-ից 42 թիվ, եթե հрьяաները 9 տարի ժամանակ ունեին Եվրոպան լքելու եւ իսկապես միլիոնավոր մարդիկ հрьяաները լքել շրջանում Եվրոպան։ Հայերը դա չունեին, այդ ժամանակահատվածը չի եղել։ Էլ չեմ ասում, որ նույն խնդիրը կար այն առումով, ինչպես հрьяաները արդեն 39-ից արտագաղթելու տեղ չունեին առանձնապես, որովհետեւ դա խստացվել էր, հայերն էլ 14-ից հետո չունեին արտագաղթելու, երբ որ պատերազմ, համաշխարհային պատերազմ սկսվեց, բնական է, որ որևէ երկիր թշնամու երկրու քաղաքացիություն չէին ընդունում։ Մենք օրինակի համար այսպես մեր մտքի մեջ չենք պատկերացնում, որ Օսմանյան կայսրության հայ քաղաքացին նույնպիսի թշնամի է Ռուսաստանի համար եւ ընկալվում էր, ոնց որ բանը, ասենք քուրդը կամ էթնիկ թուրքը։ Մենք մի ազգական ունենք, ես հիշում եմ փոքր հետը խոսում էի, տարբեր Խոսրով Պապին, որը Բիթլիսի էր։ Նա երկար տարիներ Սիբիրում գերի էր եղել ռուսների մոտ, որտեղ իրեն բնականաբար զորակոչել էին թուրքական բանակ, ինքը հանձնվել էր ռուսներին եւ ռուսները որպես թուրքական բանակի զինվոր ռազմագերի ակսորել էին Սիբիր եւ մյուս թուրքերի հետ ինքը հայտնվել էր Սիբիրում։ Ուզում եմ ասեմ, այդ հայրը առանձնապես այդ տեղն էլ չունեին գնալու։ Բանակ։ Պարոն Պապյան, կարող ենք ասել, որ երրորդ տարբերությունը, ես չգիտեմ, այդտեղ դուք ինչ եք առանձնացրել, բայց այն է, որ այդուամենայնիվ հрьяաները գործ ունեին քաղաքակիրթ Գերմանիայի հետ, իսկ մենք ոչ այդքան քաղաքակիրթ Թուրքիայի։ Այ հիմա մենք գալիս ենք ես երրորդ եւ չորրորդ կետերին, որ ես այդ տարբերությունը նշեմ, այ հենց այստեղ այդ քաղաքակրթության տարբերությունը կլինի, թե մարդասպանի քաղաքակիրթը մի քիչ հարաբերական է։ Հա, դրա համար երկար մտածեցի առանց այդ տարբերությունը կասեմ ինչու՞մն է։ Այսինքն ես ինչն եմ առանձնացրել որպես երրորդ տարբերություն, դա այն է, որ հայ ժողովրդի օտորացի մեջ, ցեղասպանության մեջ ընդգրկված էր Թուրքիայի գրեթե ամբողջ մուսուլման բնակչությունը, քրդեր, թուրքեր։ Մենք հազարավոր վկայություններ ունենք, որ տեղի բնակչությունը մեծ ու փոքր հարձակվել են հայերի վրա, կոտորել են, խլել են, ունե զրկել են, զավակներին են տարել, դա փրկություն չէ, դա ուղղակի ապրանք էր էժան, աղջիկներին էին տարել, որոնք ընկալվում էին որպես ապրանք, երեխաներին են տարել որպես աշխատուժ եւ այլն։ Այսինքն ժողովրդի ընդգրկվածությունը կար։ Գերմանիայում մենք նման որևէ վկայություն չունենք գերմանացի ժողովրդի ընդգրկվածության մասին հոլոկոստի մեջ։ Մենք անգամ վկայություն չունենք գերմանական բանակի ընդգրկվածության մասին։ Դա իրականացնում էր, հոլոկոստը իրականացնում էր հատուկ կազմակերպություն էր ստեղծված, որը դա էր, դրանով էր զբաղվում։ Հավաքում էին, գնացներով տանում են եւ տանում են այդ հատուկ ճամբարները, համակենտրոնացման ճամբարները եւ աստիճանաբար ոչնչացնում էին։ Եվ այն, որ շատերը գերմանացիները, երբ որ կարդում եք 45, 46, 47 թվականի տարբեր վկայություններ, այդ թվում նաեւ Նյուրնբերգյան դատավարություն եւ շատ սպաներ անգամ ասում են, որ մենք տեղյակ չենք։ Ես հավատում եմ իրանց,
Որովհետև գիտեք ինչ, ասենք արևելյան ռազմաճակատի մի որևէ սպա, բանակային սպա, որը պատերազմ է մղում, եւ լուր է ստանում տնից, որ հարևան հрьяաներին, այդ որտեղ այդ գետոներ ստեղծելու քաղաքականությունը տարան եւ ինչ որ միտեղ շրջափակեցին եւ այդտեղ են ապրում։ Մի մասն ինչ որ տեղից տեղ են փոխա, դա անպայմանորեն չի նշանակում, որ բոլորը կարող էին ենթադրել եւ մտածել, որ այդ փշալարների ցենկում տեղի ունենում մարդկանց զանգվածային սպանություն։ Շատերը տեղյակ չէին դրա վերաբերյալ։ Իսկ այսինքն, ասենք ասենք, հрьяաների կոտորածը տեղի է ունեցել համակենտրոնացման ճամբարների մեջ։ Բացառությամբ մի քանի որոշ դեպքեր ունենք, օրինակ Բաբի Արաքիևի մոտ, որտեղ գնդակահարությամբ, բայց այն դեպքում դա այսպես ասած կետային էր։ Հայոց ցեղասպանության համար զոհասեղան է եղել ամբողջ հայկական բարձրավանդակը։ Առ այսօր ամբողջ այդ բարձրավանդակում մինչև հիմա գանգեր ու ոսկորներ են գտնում, որտեղ կոտորել են գյուղերում, կոտորել են գյուղից տալ են 2 կիլոմետր կոտորել են, լցրել են ջրհորները, գետերը եւ այլն, այսինքն այդ սպանությունն ու կոտորածը տեղի ունեցել համատարած ընդգրկվածությամբ, որովհետեւ այստեղ երկու նաեւ խնդիր կար։ Աճար ավելի ճիշտ ինչեր այդպես։ Առաջինը դա զուտ հալանի հարցներ։ Մարդիկ ուզում էին, որ հարուստ հարևան հայից ունեցված խլեին։ Ինչպես մենք Բաքվում տեսանք 90 թվականի հունվարին, երբ որ այդ սիրելի հարևանը, երբ որ այդ Բաքվեցի հայը շատ հաճախ ասում էր, որ մենք առանձին ազգ ենք, մենք մի բակինցի եւ այլն, պարզապես հարևանին սպանում էր, շատերը օգնել են, բայց շատերը սպանում էր ու դուրն էլ բացում էր կողքից, կպցնում էր իր տանը կամ ունեցվածն էր տանում, այսինքն ունեցվածքի խնդիր կար, այդ թալանը կար։ Շատ հաճախ մենք վկայություն ունենք հայոց ցեղասպանության վերաբերյալ, որ ասենք հայերի հենց տներում ապրած, մեծացած, ծառայած շատ քրդեր եղել են, որ նրանք են եղել, եւ բռնաբարության դեպքեր ունենք, եւ սպանությունների դեպքեր ունենք եւ այլն։ Այսինքն երրորդ տարբերությունը դա ժողովրդի ընդգրկվածության հարցն է։ Բայց իրավացիորեն գերմանացի ժողովուրդը պատժի ենթարկվեց։ Այստեղ շատ հետաքրքիր է, երբ որ էլի Նյուրնբերգյան դատավարություն կարդում եք, այնտեղ էսպես էր, եւ դրա ֆոտոները կա, ստիպում էին, հատկապես ամերիկացիք էին դրա կողմ, որ բացեն այն եղբայրական գերեզմանները, որտեղ դիակներն են, որտեղ այդ ոչ բոլոր դիակներն են եւ դիակների մի փոքր մասն է միայն վառվել ոչնչացրել, որտեղ դա հնարավոր չէր այդ ծավալի վառելանյութ պարզապես հայթայթելը։ Ստիպում էին այդ բանին գերմանացիներին, քաղաքացիական անձանց քանդել բացել գերեզմանները, ձեռքերով դիակները տեղափոխել, հատ-հատ փոսեր փորել, շարել եւ պատվավոր թաղումներ անել։ Այսինքն դա էլ դաստիարակության ձև էր, որովհետեւ ասում են դուք եք ընտրել այն իշխանությունը, որը իրականացնել է այդ հանցագործությունը, դուք չեք կարող ձեզանից հեռացնել, որովհետեւ այսօր էլ ցավոք սրտի երբեմն լսում ես մարդիկ, որոնք իրանց այսպես բանի միամիտի տեղ են դնում անմեղ, որ դե մենք ինչ մեղք ունենք իշխանությունն արել։ Կներեք, որ այդ 5-10 հազար դրամը վերցնում եք կաշառքը, գնում եք այդ իշխանությանը ընտրում եք, դա հանցակցություն է։ Դուք պարզապես հանցագործին հնարավորություն եք տալի իրականացնելու հանցագործությունը։ Կամ երբ որ այսօր խոսում ես իշխանության մի սխալի մասին եւ փորձում են քո բերանը փակել, դա էլ հանցակցություն է։ Որովհետև այդ սխալը վաղը դառնալու է հանցագործություն, եթե այսօրյա բերանը փակես չթողես դրա մասին նշելը։ Այդ դաստիարակությունը կար։ Այսինքն երրորդ տարբերությունը դա ժողովրդի ընդգրկվածության հարցն էր։ Չորրորդ տարբերությունը կարծում եմ այն է, ասենք ասած գաղափարական հիմքը որն էր գաղափարախոսական։ Հոլոկոստի մեջ դա ռասիզմն էր։ Այսինքն երբ որ համարում էին գերմանացիները, որ իրանք արիացի են եւ որպես այդպիսիք ավելի բարձր ռասայի ներկայացուցիչ էին, իսկ հрьяաները որպես սեմիտներ ավելի ցածր։ Դա ռասայականն է եւ իմ նշած Նյուրնբերգյան Նյուրնբերգի օրենքների մասին 35 թվի այդ սեռական հարաբերությունների արգելքի մասին։ Հենց այդտեղ հիմքը դրած էր, որ դու քո պատվից ցածր է, այսինքն հարաբերվել մեկի հետ, որը ցածր ռասա է։ Ինչ որտեղ սա գիտեք, իհարկե վատ օրենք է, բայց սա գոնե բերեց նրան, որ օրինակ հոլոկոստի ժամանակ
զանգվածային բռնաբարությունների վկայություններ չկան, որտեղ ենթադրենք, եթե մի որևէ գերմանացի բռնաբարել մի հրեա կնոջ, ինքը խախտած էր ելնում Նյուրնբերգի համար 1 օրենքը եւ ինքը քրեական պատասխանատվության էր ենթարկվելու։ Հայոց ցեղասպանության պարագային դա համատարած էր։ Մենք դրա մասին քիչ ենք խոսում, բայց դա եղել է համատարած եւ ոչ միայն աղջիկների նկատմամբ։ Այդ որ նշած երրորդ կետի ժողովրդի ընդգրկվածության հարցը կա, նաեւ այդ պահը կար։ Այսինքն բացի նյութականից, այսպես սեռական այդ գիրքերին հագուր տալն էր։ Չպետք է մոռանալ, որ շատ հայ ընտանիքներ իսկապես ունեին գեղեցիկ կրթված աղջիկներ, որոնք համեմատած անկիրթ եւ հետամնաց հարևանների շատ ավելի գայթակղիչ էին։ Հիմա վերադառնանք էլի մեր այդ տարբերությունից այն գաղափարախոսական հիմքի։ Ասացի, որ գերմանցիների համար դա ռասիզմն էր։ Թուրքերի պարագային դա կրոնն էր, դա իսլամն էր։ Այո, իսլամը եւս համարում է ստորադաս մյուս կրոնի մասնավորապես քրիստոնյաներին, սա մասին մենք չենք խոսում, բայց ըստ իսլամի քրիստոնյան կարող է 3 տիպի հարաբերության մեջ լինել մուսուլմանի հետ, իսլամի հետ, կամ պիտի ընդունի առաջի եւ ցանկալին է ընդունել իսլամ եւ ինչու է սա ավելի ցանկալին դու մեկով պակասեցնում ես քրիստոնյայի թիվը եւ մեկով ավելացնում մուսուլմանի թիվը երկրորդ սպանում ես քրիստոնյային դու մեկով պակասեցնում ես քրիստոնյայի թիվը չես ավելացնում եւ երրորդը դա գլխարկն է ջազեն է որ պետք է վճարի որ կարողանա ապրի եւ այդ ամբողջը գործել է այսինքն այդ խտրականությունը եթե Գերմանիայում նոր էր եւ նացիզմի ժամանակ է եղել գոնե օրենսդրորեն այսպես ասենք որտեղ օրենսդրորեն իրավահավասարությունը եղել է 19-րդ դարից արդեն կար Գերմանիայում Թուրքիայում դա եղել է մշտապես կարելի ասել անգամ այսօր քրիստոնյաները շատ բաներից Թուրքիայում զրկված են որպես համայնք որպես քրիստոնյա համատած մուսուլմանների հետ ասեմ այդ գաղափարական տարբերությունն էր որ կա ռասիզմ եւ կրոնը ցավոք սրտի ավելի խորքային ու արմատական է հենց այդ պատճառով է որ մենք տեսնում ենք որ շատ հայեր դրանք 100,000-ներով էին որ ընդունեցին իսլամ չսպանվեցին այսինքն արդեն այն պատվիրանը որ իսլամի մեջ էլ կա որ սպանությունը վատ է ասենք քրիստոնեությունը միաստացման մի սպանաներ դա վերաբերում է ընդհանրապես սպանությանը իսլամի պարագային դա վերաբերվում է մուսուլմանին այսինքն այն բոլոր օրենքները որոնք կան իսլամի մեջ դա վերաբերում է իսլամի համայնքի ումայի ներկայացուցիչներին իսկ մյուսները այսպես կոչված ռայայի վրա չի տարում ռայան դա անասունն է այսինքն քրիստոնյան դա անասունի կատեգորիայի իջացված օբյեկտն է եւ այդ պատճառով է որ երկար դարեր նույն այդ վկայությունները չընդունել քրիստոնյայի եւ այլն բայց դա նաեւ այն ճանապարհն է նորից եմ կրկնում որ իսլամ ընդունելով ցեղասպանությունից ազատվում էին թեև պիտի էլի ընդունել որ դա եկավ մի այնպիսի շրջան որ պահպանված է Թալիաթի հերագրերը որ նա արգելեց այլևս հավատափոխանելը որտեղ ասում են եթե սենց գնա ուրեմն մենք հայերին չպետք է կոտորենք սենց հայերը մասսայաբար ընդունում են իսլամ եւ կստացվի որ հայերը իսլամ են ընդունում եւ չեն կոտորվի հիմա ինչ էր այդպես Թալիաթը մտածում եւ արգելեց այդտեղ թվեր կա 7-10%-ից ավել որևէ նահանգում հայերի թիվը թվում մուսուլման հայերի թիվը չլինի որովհետեւ Թալիաթը լավ էր հասկանում որ պատերազմում պարտվելու են եւ այն հայերը որոնք սպառնալիքի տակ ընդունել են իսլամ վերադառնալու են իրենց հավատի ասեմ որ Սևրի պայմանագրի մեջ կա հատուկ հոդված որը հստակորեն նշած է որ 14 թվականի հոկտեմբերի 1-ից այս կողմ այսինքն պատերազմից էլ դեռ մի 20 օր առաջ բոլոր այսինքն դրանից հետո այդ բոլոր իսլամացած հայերը իրավունք պիտի ունենան վերադառնալու քրիստոնեության իսկ ով որ ուզում է մնալ մուսուլման պիտի վերահաստատի այսինքն չեղարկվեց այդ իսլամացումը որտեղ իսլամի այսպես ասած օրենքով
ադաթով ավելի ճիշտ դու պետք է ունենաս դա կամավոր Եվ անգամ նրանք ովքեր իսլամ էին ընդունում, այսինքն յաթաղանը դնում էին վզին ու ասում էին, ասա որ կամավոր ես ընդունում քրիստոնեություն, այո ես կամավոր սիրահոժար եւ այլն։ Ցավոք սրտի ինչ որ մենք տեսանք վերջերս 1-2 տարի առաջ Իրաքում, երբ որ եզդիներին համատարած թլպատում էին ու ստիպում էին իսլամ ընդունել, հենց իրենց ազգակից քրդերը, բայց սունի քրդերի մասին էր խոսքը, եւ նրանք էլ բոլորը Բանի առաջ, նկարը անողների առաջ գլխովանում էին, ասում էին այո, մենք կամավորությամբ ենք դարել, բայց աչքերից այդ վախը, սարսափը ու այդ տառապանքը զգացվում էր։ Այսինքն այստեղ տարբերություններից երրորդը կամ չորրորդը համարենք այդ գաղափարախոսական տարբերությունը, որովհետև երբ որ մենք նայում ենք այլ օրինակի համար ցեղասպանություններ, օրինակ Կամպուչիայի ցեղասպանությունը, այնտեղ գաղափարախոսական հիմքը ավելի շատ դասակարգային էր։ Երբ որ պետք էր ոչնչացնել բոլոր մտավորականության, բոլոր այս դասակարգերին, թողել գյուղացիությունը եւ բանվոր դասակարգը, սրանք այդտեղ դասակարգայիններ հիմքը բանում Ռուանդայի ցեղասպանության ժամանակ, երբ որ հուտուները տուցիներին գոտորեցին, այդտեղ ցեղախմբային էր, այդտեղ անգամ ռասայական չէր, պարզապես այս մի ցեղախումբը գոտորում էր այն մի ցեղախմբին, որպեսզի ռեսուրսներ եւ տարածք ունենա Եվ այնտեղ նաև խնդիր կար, որ փոքրամասնություններ իշխանության գլուխը նրանց դեմ պայքար, այսինքն բոլոր նմանություններով հանդերձ այս բաները բոլոր ցեղասպանությունները տարբերություն ունեն։ Վստահ եմ, այս հարցը շատ է հնչել, բայց խոսելով հոլոկոստի եւ ցեղասպանության հարցին, չենք կարող շրջանցել այն հարցը, թե ըստ ձեզ, հա, ինչու Իսրայելը չի ճանաչում հայոց ցեղասպանությունը եւ արդյոք այդ հակասեմիտիզմի պայքարում, հա, դեմ պայքարում կարող է Իսրայելը հաղթել չճանաչելով հայոց ցեղասպանությունը։ Իհարկե տարբեր պատճառներ կան չճանաչելու։ Սկսած մարդիկ, պատմաբաններ, քաղաքացիներ, ովքեր ուզում են հրեական հոլոկոստի բացառիկությունը պահպանել։ Ասելով, որ սա բացառիկ երևույթ էր, պատմության մեջ երբևէ չի եղել։ Բայց գալիներ ինչ որ մի դրական, ինչ որ մի հաղթանակ իմաստ ունենալ, այս Գիտեք, շատերի համար ցեղասպանված լինելը մի տեսակ անգամ վատի բացառիկ լինելն է լավ։ Տեսեք, Հեյդար Ալիևը արհեստականորեն ստեղծեց այդ Խոջալույի օրը ադրբեջանական ցեղասպանության օր, որը չէ, որտեղ Իրանք ամեն ինչով դուզում են հայերին նմանակեն, անգամ այդ դժբախտության հարցում, էլի, որ հայերը եթե ունեն ցեղասպանության օր, մենք էլ, հիմա, եթե մինչև իսկ մենք Խոջալույի դեպքերը համարենք ըստ ադրբեջանական նկարագրության, որը այդպես չէ, եւ այդ թվերն, նրանք ասում են 618 քաղաքացիական անձ սպանվել է, հասկանում եք, պատերազմի դաշտում, պատերազմի այսպես կրակի տակ 618 քաղաքացիական անձի սպանությունը երբևէ չի կարող դիտարկվել ցեղասպանություն, դա անգլերեն տերմին կա collateral damage, այսինքն արձանցյալ վնասը, դա միշտ այսպես համարում են, եթե դու քաղաքի վրա հարձակում պետք է կատարես, ինչ այդ collateral damage-ը կլինի, այսինքն ինչքան շենք կավիրվի, ինչքան քաղաքացիական անձ կսպանի եւ այլն։ Էլ չեմ ասում, որ Խոջալույի նախ Գիտեք, սպանվողները դրանք ադրբեջանցիներ չէին, դրանք մեսխեցի թուրքեր էին, երկրորդն էլ դրանք սպանվել են ոչ թե Խոջալույում, այլ բավականին հեռու եւ սպանվել են հենց իրեն իսկ կրակով։ Բայց ես ասում եմ, այստեղ ինչ է ցեղասպանության բացառիկության պահը, որ հայերը բացառիկ չլինեն։ Դա է։ Այդ բացառիկության խնդիրն է, բայց կարծում եմ պետության համար, Իսրայել պետության համար հիմնական գործոնը դա Թուրքիայի հետ հարաբերություններ չփչացնելու հարցն է եղել։ Չմոռանանք, որ երկար տասնամյակներ Իսրայելը միակ մուսուլման պետությունն էր, որ Իսրայելի հետ ուներ բավականին, այսպես են, բարիդրացիական հարաբերություններ։ Արաբական երկրների մեծ մասը շատ վատ էին, Իրանը վատ է, այդ մուսուլմանական երկրները վատ են եւ կարծեք թե այդ ճեղքելու համար այդ պատնեշը իրանց դա պետք էր։ Էլ չեմ ասում, որ նաեւ այդտեղ ահագին նյութական շահագրգռության կար, այսինքն զենք էին ծախում, տարբեր բաներ, նույնը ասենք Իսրայել Ադրբեջան հարաբերություններում, այդտեղ նավթի խնդիր կար, նավթ առնել կար, զենքի վաճառքի խնդիր կար, այսինքն այստեղ զուտ նյութականն է։ Հիմա ես
այդ հակասեմիտիզմը չի կապի հայոց ցեղասպանության ճանաչման հետ, որտեղ այն երկրներում, որտեղ կա հակասեմիտիզմ, կա, որտեղ չկա, այդ երկրների այդ մարդիկ վստահաբար կարող է հայոց ցեղասպանության մասին լսած էլ չնեն, բայց բարոյականության առումով ուրիշ հարց է, որ Իսրայելը պարտավոր է ճանաչել, որովհետև եթե դու ուզում ես, որ ամբողջ աշխարհը դատապարտի քո նկատմամբ կատարված հանցագործությունը, նմանատիպ հանցագործություն դու եւս պիտի դատապարտես, եւ պիտի ասեմ, որ իսրայելական բավականին թվով գիտնականներ եւ իսրայելական հասարակությունը, ինչպես մի անգամ ասեց Յակով Կեդմին, որ Իսրայելը այդ մակարդակով ընդունել է, այսինքն հասարակության գիտական եւ այլն, Իսրայելը չի ընդունել պետական մակարդակով, այսպես ասենք, որտեղ տարբեր բաներ կա, գիտեք, հասարակություններ կա, որ պետական մակարդակով ընդունել են, բայց այդտեղ հասարակությունը տեղյակել չի հայոց ցեղասպանության մասին, պարզապես ինչ-ինչ քաղաքական պատճառներով։ Հիմա ես վստահ եմ, որ եթե հարաբերությունները շարունակեն վատանան Թուրքիայի հետ Իսրայելի, դա ճանաչելու է հայոց ցեղասպանությունը։ Ինչպես ցավոք սրտի երկրների մեծ մասը։ Պիտի ասել, որ երկրների մեծ մասը ճանաչելով հայոց ցեղասպանությունը, լուծել են իրենց խնդիրը։ Դա եղել է դագանակ, մի հատ մահակ ա եղել Թուրքիայի գլխին, եւ դրանով խփել են։ Պարզապես որոշ երկրներ կա, դա պահում են որպես վերջին փամփուշտ, վերջին հարված ամենակարևոր ժամանակ խփելու, մենք Ամերիկայում տեսանք, դա եղավ անցյալ տարի, որտեղ գտան, որ այլևս Թուրքիան անցել է այն կարմիր գիծը, որից հետո պետքա սպասել։ Երկրներ կան, որոնք ավելի շուտ կամ ավելի ուշ են այդ ամբողջը անելու։ Եվ տեսեք, անգամ այն երկրներ են նույն Ամերիկայի պարագային, որ երկար ժամանակ չեն ընդունում խորհրդարանի մակարդակով, որտեղ կառավարությունը առաջին երկիրն է եղել Միացյալ Նահանգներում 51 թվականի մայիսի 29-ին հատուկ գրավոր հայտարարությամբ կառավարությունը ՄԱԿ-ին տեղյակ է պահել, որ ինքը հայոց ցեղասպանությունը ճանաչում է, հստակ ըստ այդ կոնվենցիայի, դա առաջինն է եղել, շատերը դրա մասին մոռանում են, թե ես պարբերաբար Facebook-ի մեջում ամեն տարի այդ փաստաթուղթը գցում եմ։ Բայց դե քանի որ սովետական ռոպագանդային պետք է լռության մատնելը, հանգարցոնց կլինի ասել, որ ամերիկան ճանաչել է, այդ են խոսում։ Բայց այստեղ այդ ճանաչման հարցն է, բայց մենք իհարկե մեր թեմայից դուրս է դրա մասին հետո խոսանքամել ենք խոսել, ես պիտի ասեմ, որ ցեղասպանության ճանաչման դերը, նշանակությունը չափազանցված է հայոց պահանջատիրության գործում։ Տեսեք, հոլոկոստի պարագայում դուք չունեք այսպես բանաձևեր, բաներ, որ ասում են ճանաչել են, պարզապես որևէ մեկը չի ժխտում, չի մերժում։ Օրինակ շատ սխալ պատկերացում կա, շատերին թվում է, որ Գերմանիան Իսրայելին հատուցումը փող է տալիս, որտեղ եղել է հոլոկոստ, եւ շատերը են սխալ պատկերացում ունեն, այս վերջերս մեկն էլ ինձ էր գրել, որ դա ասում են հատուցում ցեղասպանության դիմաց, ասեն այբր արյանկին է, դա հատուցում չէ ցեղասպանության դիմաց, դա ըստ 1952 թվականի Լյուքսեմբուրգյան համաձայնագրի Գերմանիան օգնում էր Իսրայել պետությանը, որպեսզի վերջինս տեղակայի Իսրայելի տարածքում Եվրոպայից գնացած գաղթականներին որպես հետևանք երկրորդ համաշխարհային պատերազմի։ Իսկ ինքը ըստ էության այն ինչ որ ինքը սկսել էր Հիտլերի ժամանակ փող էր տալիս, որ Եվրոպայից հրեաներին տեղափոխեն Իսրայել, ինքը շարունակեց անել պատերազմից հետո, քաղաքականությունը շատ չէր փոխվել։ Դա է, որևէ մեկը արյանգին չի վճարում դրա համար եւ միջազգային իրավունքը չունի եւ անբարոյական կլինի, այսինքն թե ինչ պիտի լինի։ Իհարկե, առաջին համաշխարհային պատերազմից հետո քննարկվել է, ես ունեմ այդ փաստաթղթերը ծանոթ եմ, նաև մարդկային կորուստների դիմաց հատուցումներ, եւ օրինակ, բայց դա չդարձավ միջազգային իրավունքի նորմ, չընդունվեց, որտեղ խնդիր եղավ, ես նայեցի օրինակ բելգիացու մի կյանքը 40 անգամ ավել էր գնահատված, քան հայի կյանքը։ Հիմա հարց է առաջանում, ինչու՞։ Այս կամ օթաչուի կյանքը 250 անգամ ավել է գնահատված, որտեղ օթաչուն այդ թվերին հազվագյուտ մասնագիտություն եւ այսինքն չեր լինի։ Եվ դրանից հետ մարդկային կյանքը, այսինքն այդ զոհված երեխայի ծնողների համար կամ այդ երեխայի համար իր ծնողների կյանքը անգին է։ Այսինքն դրա համար հատուցում ասելով մենք հասկանում ենք,
նյութական կորուստների հատուցումը, իրավիճակը վերականգնելու հատուցումը, օրինակ տեսեք, ես որ առաջարկում էի իմ հայեցակարգի մեջ ցեղասպանության հետևանքների վերացման հայեցակարգի մեջ հատուցումներ, անգամ բանաձև կա այդ մարդկային կորուստները, բայց մարդկային կորուստները ոչ թե դու չես կարող վերականգնել այդ 1.5 կամ 2 միլիոն զոհված հայերի կյանքը, բայց ստեղծել ֆոնդ, որտեղ փող կդրվի, այդ փողը կգնա հատուկ բազմազավակության խրախուսման համար, ասենք Հայաստանում, օրինակի համար, այդ ֆոնդը ասում է, որ ամեն երկրորդ երեխայի համար ամեն ամիսը տալիս եմ $200, ամեն երրորդի համար 300, ամեն չորրորդի համար 400, այսինքն դու խրախուսում ես եւ տարեկան, եթե ասենք ծնվում է հիմա 40,000 երեխա, դու եւս խրախուսման ճանապարհով 40,000 երեխա եւս ծնվում է այդ ճանապարհով ու դու նրանց միջև չափահասություն եւ ավել տալիս ես նյութական աջակցություն եւ այդ պարագային եթե տարեկան ասենք 40,000 ավել ծնվի ուրեմն 10 տարին կլինի 400,000 դու կարողանաս 30-35 տարում վերականգնես այդ մարդկային կորուստը այդ ձևով դու կարող ես խրախուսել բան բայց դնել ուղղակի այսպես ասած կախվածության մեջ Եվ մարդկային կյանքը գնահատել եւ փորձել փողով դա փակել, դա ընդունված չէ եւ կարծում եմ բարոյական էլ չէ։ Վստահաբար համաձայն եմ բարոյականության մասով հատկապես։ Շնորհակալություն պարոն Պապյան։ Մեզ հատկացված եթերաժամանակը սպառվեց, այսքաններ հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, հիշեցնեմ դուք լսում կամ դիտում եք Modus Vivendi հաղորդաշարը, on-line տեսակապով զրուցում էի հաղորդման հեղինակի Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ։